Պետական գույքի կառավարման վարչությունն ուսումնասիրել է պետական բաժնամասով ընկերություններում անցկացված ֆինանսատնտեսական մոնիտորինգը, արձանագրել այդ կազմակերպությունների իրական վիճակը, վերլուծել դրանց վատթարացման պատճառները։ Պետական գույքի կառավարման վարչությունն ու ՀԱԵԿ տնօրինությունը փորձում են ատոմակայանի առողջացման ծրագրեր գտնել։ 3 ծախսերի հանագումարով ընկերության զուտ վնասը տարեկան կազմել է 44 միլիարդ։ Մի անգամ եւս կրկնում եմ, որ վնասը տարեկան արդյունքներով ֆինանսական է եւ այն չի արտացոլում ընկերության վիճակը։ Տնօրենը հայտնեց, որ դրական տեղաշարժ նկատվում է ընկերությունում։ Այս տարվա ընթացքում ատոմակայանի ֆինանսական վիճակը կկայունանա եւ ՀԱԵԿ-ը շահույթով կաշխատի։ Ռուսաստանի Դաշնության կողմից մեծ ծրագիր, հանգացվող հայկական ատոմային էլեկտրոկայանում մոտ 270 միլիոն դոլարի վարկային ներդրում եւ 30 միլիոն դոլարի օգնություն։ Նախնական տվյալներով կայանի կյանքի տևողության երկարացումը կհաստատվի 10 տարվա համար։ 2017 թվականի համար ընկերության ֆինանսական վիճակը կլինի շահույթով, քանի որ ընկերությունում վերանայել են այս տարի մաշվածության հաշվարկման ֆորմուլան կամ քաղաքականությունը վերանայել են եւ հաշվի առնելով, որ կայանի երկարաձգման շահագործման ժամկետի երկարաձգման ծրագիր է ներկայում իրականացվում, ամորտիզացիայի ժամկետը կրկնակի չափով երկարաձգվել է։ Պետական գույքի կառավարման վարչության պետ Արման Սահակյանը հայտնեց, որ պետական մասնակցությամբ 182 առևտրային կազմակերպությունների 2 տարվա ֆինանսատնտեսական վերլուծության արդյունքներով պարզվել է, որ կազմակերպությունների մեծ մասի շահութաբերության ցուցանիշը ցածր է եւ կազմում է մոտ 1%։ Առաջարկվել է սահմանել կազմակերպությունների համար նվազագույն սահմանային շահութաբերության ցուցանիշի շեմ և ելնելով 6% բանկային վերաֆինանսավորման նորմատիվի մեծությունից, ընդունվել է այդ շեմի մեծությունը։ Հաշվի առնելով ստեղծված վիճակը, պետական գույքի կառավարման վարչությունն առաջարկել է բարձրացնել առևտրային կազմակերպությունների տնտեսական գործունեության արդյունավետությունը, տնտեսական գործունեության ծրագրային ցուցանիշների հսկողության գործում արմատական փոփոխություններ կատարել։ Ընկերությունների նկատմամբ կկիրառվեն և պատասխանատվության, և խրախուսման միջոցներ։ Նաիրի Մունադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։